Свет – это усилитель настроения, эмоций. Լույսը տրամադրության եւ զգացմունքների ուժեղացուցիչ է, կոնկրետացում, որը պետք է ստեղծել կոնկրետ միջավայրում։ Լույսի միջոցով մենք կարող ենք փոխել այդ տարածությունը, լինի հանրային, քաղաքային տարածություններ, լոբի զոնաներ, ֆասադներ, դրանք եւս պետք է ապրեն անկախ տարվա եղանակից կամ եղանակային պայմաններից, տարբեր իրադարձություններից, օրվա ժամերից։ Եթե այլաբանորեն ասեմ, ճարտարապետությունը պոեզիա է, որը լույսի միջոցով արտաբերվում է հանճարեղ կերպով։ Ճարտարապետական գլուխգործոցը ընդգծվում է գեղեցիկ լույսի միջոցով, ինչպես հանճարեղ բանաստեղծությունը ել ավելի ազդեցիկ է դառնում գեղեցիկ ասմունքողի շնորհիվ։ Միկոլա Կաբլուկան, որ աշխարհի տարբեր երկրների հայտնի ճարտարապետական շինությունների ճարտարապետական լուսավորության հեղինակն է, Հայաստան է եկել հայկական լույսը էմոցիոնալ, խորքային, ուժեղ եւ փոփոխական դարձնելու համար։ Expo Light-ի թիմի հետ նա Հայաստանում է Renshin ընկերության հրավերով Art Life Kempinski Residences Երևան նախագծի լուսավորության նախագիծն իրականացնելու համար։ Art Life Kempinski տեսանկյունից կարևոր էր պահել լյուքս դասի համար ակնկալվող որակը եւ համապատասխանաբար ընտրությունը կատարվել է նաեւ Kempinski-ի հետ համատեղ։ Յուրահատուկ լուսավորությունից բացի այս համագործակցության արդյունքում նաև ոլորտի մասնագետները հնարավորություն ունեցան մասնակցելու վարպետաց դասի, այս նոր ու կարևոր ոլորտի համար։ Սա շատ կարևոր բան է, ես գտնում եմ, որ միշտ սովորել պետք է, ու սովորելը երբեք ուշ չի։ Հատկապես այս մաստեր կլասի մասին ես ասեմ, ես հատուկ եմ եկել, որովհետև ինձ հետաքրքրում է լուսավորությունը, ես մի քիչ դառնալով ավելի թերի գիտելիքներ ունեմ, եւ ես առիթը պատճ չթողեցի սովորելու կիրառել լուսավորություն, որովհետև իմ նախագծերի մեջ շատ է պետք գալիս այդ բանը ու ես այդքան արհեստավարժ չեմ այդ գործի մեջ։ Ես կուզենայի մագարտակս բարձրացնել ու ընդհանրապես ես խորհուրդ եմ տալիս այս մաստեր կլասներին հաջողել սովորելու համար, որովհետև նորից կրկնեմ, սովորել երբեք ուշ չի։ Renshin-ի կազմակերպած վարպետաց դասը կարևոր էր նաև ապագա ճարտարապետների համար։ Մանեն համոզված է, որ ապագայում շենքեր նախագծելիս այսօր ստացած գիտելիքներն իրեն շատ են պետք գալու։ Ես ունեմ պատկերացումներ, որ այս ամենը լսելուց հետո ես որպես ճարտարապետ ուսանող, հետո արդեն իմ համար շատ մանրուքներ եւ նյուանսներ կվերցնեմ, հետագայում իմ շենքը կամ ինչ-որ նախագիծ ճիշտ լուսավորելու համար, քանի որ լուսավորությունը շատ է փոխում ընդհանուր շենքի կերպարանքը եւ ինչ-որ նյուանսներ, ինչ-որտեղ լուսավորել կամ ինչ-որտեղ քողարկել շատ կարեւոր է շենքի ցույց տալու համար։ Վարպետաց դասի մասնակիցները հնարավորություն ունեցան դեմ առ դեմ շփվելու միջազգային թիմի հետ, որն առաջիկայում պլանավորում է լուսավորել Նյու Յորքի Empire State Building-ը եւ Լոնդոնի Elizabeth Tower-ը։ Ну, эти мастер-классы очень сильно полезны, потому что, как правило, они проводят... Դե այս վարպետաց դասերը շատ կարևոր են, քանի որ անցկացվում են այն մասնագետների կողմից, որոնք իրենց գործի վարպետն են։ Իհարկե, տեղեկատվությունը կարող ես ինտերնետում նայել, բայց վարպետաց դասը հնարավորություն է տալիս մասնագետի հետ բարդ հարցեր քննարկել, որոնք չգիտես կամ կարող ես լսել տեղեկությունը առաջին ձեռքից մարդկանցից, որոնք իրենց ամբողջ ժամանակը կոնկրետ հարցի են տրամադրում։ Expo Light-ը, որ տեխնոլոգիաների եւ ճարտարապետության համադրության միջազգային բացառիկ փորձ ունի, այս վարպետաց դասի միջոցով գիտելիք փոխանցեց լույսի, դրա միջոցով միջավայրին նոր որակ հաղորդելու մասին։ Միկոլա Կաբլուկան համոզված է, որ իր գիտելիքով ու փորձով կիսվելու արդյունքում ճարտարապետության նոր ուղղության լուսային ուրբանիզմը նաև Հայաստանում տարածում կգտնի ել ավելի գեղեցկացնելով ու լուսավորելով մեր երկիրը։ Իսկ Expo Light-ի ճարտարապետական լուսավորության պրակտիկ կիրառությունը Հայաստանում շուտով հնարավոր կլինի տեսնել Երևանի հեռուստաաշտարակի աշխարհի մասշտաբով բացառիկ նախագծով եւ իհարկե Renshin-ի Art Life Kempinski Residences Երևանում։